Yet այն ժամանակը ես 100 անգամ էլ այս բոլոր նվերները կվերցնեի Երևան քաղաքի համար։ Երևան քաղաքը նորից դա կաներ, որովհետև այս նվերները այսօր մաքուր են պահում մեր փողոցները։ Այս նվերները առաջ են բրդում մեր քաղաքը։ Ուզում եմ նաև ասել, որ ես բացարձակ ոչ մի քաղաքական ամբիցիաներ չունեմ։ Ընդհանրապես միակ իմ իմաստը ստեղ գտնվելու այս գործը անելն է։ Սանից դուրս ինձ ոչ մի բան պետք չի։ Ուզում եմ ասեմ, որ ես շատ ուրախ եմ։ Այլ ճանակը ստացնենք այդ հարցը, վեղա, լավ, լավ։ Խոզը քանի՞ս է։ Ընկեր, 5000 դրամ է, էսի հողի խոզա, Նազարվան, իմ ձեռով պահել եմ, իմ ձեռով մեզացրել եմ, իմ ձեռով էլ կերակրել եմ։ Բա խոզը ինչով ես կերակրել։ Ընկեր, ոչ եմ աշխարհի տակ ինչքան համով ուտելիք ես ճանաչում, դրանցով ես խոզին կերակրել եմ։ Խոզի միս, ասադրինա, շակալատ, բայց ամենակարևորը որն է, որ ամեն օր ես խոզին մի կիլո սևի գրայմ ես տվել։ Մինակ ես 3 տարվա մեջ ես խոզին մի տոննա սևի գրակերց։ Սևի գրա, հա, ասում ես։ Սա ձեր ստորագրությունը չի, նույն կարգադրությունն է։ Բռնվեցիք, ժողովուրդ ջան։ Ազգային անվտանգություն։ Հայկ Մարությանը ծաղրել է Թեմինա Վարդանյանին, Հայկ Մարությանը ծաղրել է դրանից հետո Դավիթ Խաժակյանին, Հայկ Մարությանը ծաղրել է նաև Անիխա, սաղին ծաղրել է։ Պարոն քաղաքապետ Հերիկա, էլի տեն ցինիկ ծիծաղեք, խնդրում եմ ձեզ։ Անգերին զիբիլասս տավել եմ կերել այս խոզը, զիբիլանոս ու մովին շապարտա մեր, տալիս է յոտը մեր, օգտագործած պամպերս, պագրիշկա, շպրից, ես վերջերս էլ վեսնա մագնիտոֆոնս կերավար ասում։ Ուրեմն ես Սանի Պիտկայանից եմ։ Բռնվեցիք, ժողովուրդ ջան։ Որ մենակ մեդիկալ թափոններն են, այսինքն առողջապահությանը վերաբերող, չարաչար սխալվում եք։ Ես մի սովեգա, ես իմ կողմից նվեր էլի, միսը տանել պեջի, սաղս էլ օջախ ենք ապահով, ծավը պարոն Դավիթ Խաժակյանը պետք է դուրս գա ավականու։